Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած ողբերգական դեպքից ավելի քան 1 ամիս է անցել։ 16 մարդու կյանք խլած պայթյունից հետո արտակարգ իրավիճակների նախարարությունը պարբերաբար հայտարարում էր, որ կիսականչենքը պետք է ապամոնտաժել, քանի որ ամեն վարկյան կարող է փլվել։ Մտահոգությունը 3 իրականություն դարձավ։ Փրկարարներն ահազանգ ստացան, որ ուժգին քամուց երահարկ կիսականչինության պատը մասնակի փլուզվել է, տուժել է 3 քաղաքացի։ Վնասվել են նաև այդ տարածքում կայանված տրանսպորտային միջոցները, հարակից խանութները։ Փլուզման հետևանքով տուժած եւ հոսպիտալացված 3 քաղաքացիներից 2-ն արդեն դուրս են գրվել հիվանդանոցից, 1-ը դեռ շարունակում է ստացիոնար բուժումը։ Կառավարության այսօրվա նիստում հայտնեց առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, հավելելով, որ նրա վիճակը բավարար է։ Ենթադրաբար ուժեղ քամու պատճառով է երահարկ կիսականչինության աչակողմյան պատը մասնակի փլվել, ասաց արտակարգ իրավիճակների փոխնախարար Արտյուշ Գրիգորյանը, հավելելով, որ տարածքն այժմ սահմանազատված է, իրականացվում են մաքրման աշխատանքներ։ Պատի անմիջապես հարևանությամբ տեղակայված 2 տրանսպորտային միջոցներ հայտնվել են փլատակների տակ, բարեբախտաբար տրանսպորտային միջոցի ուղեսորահում քաղաքացիներ չեն եղել։ Փեթակ առևտրի կենտրոնի աշխատակիցներն էլ վերջին շրջանում պարբերաբար բողոքի ակցիաներ էին իրականացնում, պահանջելով քանդել հրդեհված շենքը և վերականգնել երկկողմանի երթևեկությունը, որպեսզի կարողանան նախկին ծավալներով առևտուր կազմակերպել։ Ուման գործության հետևանքով է Սուրմալու առևտրի կենտրոնի կիսափլուզված շենքում դարձյալ փլուզում տեղի ունեցել, որ գերատեսչությունը պետք է զբաղվեր շենքն ապամոնտաժելու, իսկ մինչ այդ պատշաճ անվտանգություն ապահովելու խնդրով։ Երեկվանից այս հարցերի պատասխաններն ենք փորձում ստանալ, բայց պատասխանատու գերատեսչությունները մեղմասած մեղքը բարդում են միմյանց վրա։ 3 նախ արտակարգ իրավիճակների փոխնախարար Դավիթ Համբարյանը Ֆակտոր TV-ին ասաց, որ բոլոր հարցերն ուղենք Երևանի քաղաքապետարանին ու ոստիկանությանը։ Ավելի ուշ գերատեսչության մամուլի խոսնակ Հայկ Կոստանյանը հայտնեց, որ ապամոնտաժումն իրենց ծիրույթում չէ։ Ասաց, առնվազն 16 մարդու կյանք խլած պայթյունից հետո արտակարգ իրավիճակների նախարարությունը քաղաքապետարանին, ոստիկանությանը, քաղաքաշինության կոմիտեին ու քնչական կոմիտեին գրություններ ուղարկել եւ ընդգծել, որ պայթյունից տուժած շենքերը ենթակա չեն վերականգնման։ Ավելին, նախարարությունն առաջարկել էր դրանք ապամոնտաժել, ընդհուպ պայթեցնել։ Մենք մեր մասով այլենք մեր աշխատանքը փոխանցել ենք նշվածս 4 գերատեսչություններին, թեով պետք է իրականացնել այդ աշխատանքը, կարծում եմ ընթացքում բարձ կլինի։ Կոստանյանի խոսքով շենքն ապամոնտաժելու պարտականությունը դրված է սեփականատիրոջ ուսերին, բայց արդյոք քաղաքապետարանը չպետք է հետամուտ լիներ եւ միջոցներ ձեռնարկեր։ Պետությունը, ինչպես տեսնում եք, միջոցներ ձեռնարկել էր, ստեղծել էր անվտանգության գոտի, այդքանով էր իր գործառույթը սահմանափակվել։ Այնը չէ, այնը նշել էր, որ պետք է սահմանազատվի, հենց առաջի օրվանից դեպքը որ եղել էր, մենք ասել ենք, որ պետք է սահմանազատվի։ Մինչև այս պահ բոլորդ է նկատում է, որ կոնկրետ այս հատվածը միակողմանի փակ անվտանգության կատարումներից։ Արդյոք քաղաքապետարանն անգործություն է ցուցաբերել սեփականատիրոջ համար հստակ ժամկետներ չսահմանելով։ Արտակարգ իրավիճակների փոխնախարար Դավիթ Համբարյանը երեկ մեզ վստահեցրեց, որ Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանն այցելելու է առևտրի կենտրոն։ Բոլոր ներգրաված ծառայությունները ստեղ կլինեն, ստեղ են արդեն, հսա քաղաքապետանից է կգան, խնդրում եմ հարցերը ուղեք իրաց։ Դուք քաղաքապետարանին ասել եք, որ մենք մեր մասով ավարտել ենք գործողությունները։ Բոլորը իրենց ֆունկցիաները գիտեն եւ կգան ամեն մեկը իր մասով պատասխանի։ Քաղաքապետարանին խնդրում եմ նաև կուղեք այդ հարցը։ Այսինքն մեղավորը ոչ թե այնն է, այլ քաղաքապետը։ Որի բան չկա, այստեղ կգան կպատասխանեն։ Բայց քաղաքապետին այդպես էլ չհանդիպեցինք տարածքում։ Այսօր էլ քաղաքապետարանի լրատվության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Լևոն Սարդարյանն ասաց. «Խնդրի վերաբերյալ ավելի ուշ պարզաբանում կտա հետո, սակայն մեր հեռախոսազանգերն անպատասխան թողեց»։ Ոստիկանությունից մեզ հորդորեցին գրավոր դիմել, քնչական կոմիտեից չպատասխանեցին հեռախոսազանգերին։ Միայն քաղաքաշինության կոմիտեի մամուլի քարտուղար Գայանե Ավաքյանը Ֆակտոր TV-ին փոխանցեց հետևյալը. Այդ հարցը արտակարգ իրավիճակների նախարարության ու քաղաքապետարանի իրավասությունների դիրույթում է։ Դիտարկմանը թե հենց արտակարգ իրավիճակների նախարարությունից են ասում, որ գրություն նաև իրենց են ուղարկել, պատասխանեց։ Գրությունը չվերաբերում նրան, որ հետո այդ այն կառույցային, որը կարծվել են, դրանք պետք է ինչ-որ գործողություն անեն, խոսքը դրա մասին չի, գործողությունների շրջանակը էլի մնում է քաղաքապետարանի ու այնի դիրույթում։ Փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանն այսօր ասաց, որ հարցը քննարկել են արտակարգ իրավիճակների նախարարի եւ Երևանի քաղաքապետի հետ, սեփականատիրոջ հետ եւս քննարկումների փուլում են։ Խնդրում եմ աշխատանքներին հետեւական լինել, որպեսզի սահմանազատված հատվածում մենք նմանատիպ այլ դեպք չարձանագրենք։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահ Արմեն Ղուլարյանն էլ առաջարկեց, որ քաղաքապետը շատ արագ քանդման թույլտվություն տա։ Եվ մաքրվի այդ տարածքը սեփականատիրոջ միջոցներով
cam ca capetarana nahadzerni, apa sepakanatiroj micios nariz dan pohatuțfi. Arak petke makril taraskovaki. Սուրմա լույի ողբերգական դեպքի զոհվածների ընտանիքներին եւ վիրավորում ստացած անձանց կառավարությունը միանվագ դրամական օգնություն կդրամադրի, իսկ տարածքի սեփականատերը պայթյունից հետո որևէ մեկնաբանությամբ դեռ հանդես չի եկել։ Եվ մինչ գերատեսչությունները շենքն ապամոնտաժելու պատասխանատվությունը մեկը մյուսի վրա են գցում, արձանագրենք, որ Սուրմա լու առևտրի կենտրոնում արտակարգ պատահարի հետևանքով տուժածների թիվն ավելացավ եւս 3-ով, կան նաեւ պատճառված գույքային վնասներ։